Արչևում նախագահական ընտրությունների երկրորդ փուլն է։ Մենք փորձեցինք բացել, թե մեր շրջանի բնակիչներն ինչ կողմնորոշում ունեն ընտրությունների վերաբերյալ։ Հարցված 40 մարդկանցից պարզվեց, որ 68% աջակցում են անգուսակցական թեկնածու Սալոմե Զուրաբիշվիլի, 12% աջակցում է Գրիգոր Վաշաձեին, իսկ 20%-ը դեռ չի կողմնորոշվել։ Անպայման։ Իսկ առաջի դուրեն հետ ընդհանրապես ինչ կգործեք վեր ավելի շատ։ Իհարկե Սալոմե Զուրաբիշվիլին մենք կողմնակիցենք, պատրաստ ենք ընտրել իրեն և կոչ ենք մեր մոտիկներին, հարազատներին, մեր ժողովրդին, որ ընտրեն իրան։ Իսկ ընդհանրապես վեր գուսակցությունը կնախընտրեք։ Խարսանություն, հա։ Հավելն ընտրություններում երկրորդ տուրն է թեզով շուտով։ Ընդհանրապես գիտեք քան թեկնածու է մնացել։ Չէ։ Իսկ ձեր նախընտրած թեկնածու։ Մերը Սավաշենի։ У меня все равно, какой лучше будет для людей, это хороший для меня. Ну, не знаю, у меня пока не знаю, кто обещает хороший, его дает. Ерев Соломин. Ես անձամիկս էլ կոչ կանեմ, որ ասենք Սալոմեն ասեն։ Իրոնք թուրքա մեզ թուրքա բանը կտանեն, ես իմ բանով պիտի Սալոմեն ասեն անպայմանել։ Իմացել եմ, որ երկրորդ փուլը պետք է տեղի ունենա, այո։ Վեր թեկնածուին կնախընտրեք։ Որ նոր ժողովրդավարություն վարի։ 48 տասով էլի։ Գիտեմ։ Մասնակցեմ դի։ 48-ը։ Մի մեզն եմ նացիոնալնի դվիժենիային Սակաշվիլուն ու ես խնդրեմ, որ ժողովրդին այ չդան, ժողովուրդը ինքը որոշե վերջապես ում ընդրե, ում որ ցանկանակը, ես ագիտացիա չեմ տանի, ում որ գուզեն ժողովուրդը, ում որ իրան ցանկությունը վերջապես իրանք մարդը զգան, հերիք ինչ կան դավլենյայով ստիպեն, որ գնացեք էսի ձանը տվեք էսի համարին, վե որ ում գուզե, թող էդորը էրտա ձենը տա։ Երկե գիտենք։ Իսկ ընդհանրապես վեր չեքնացուն է ավելի մեր տարածաշրջանի համար ավելի հարմար։ Գիտեք, երևի ժողովրդական խոսքը ասում է, փորձված թան ավելի լավ է, քան չփորձած մածունը, քանի որ ներկայիս իշխանությունները բավականին այսպես լոյալ են, ավելի դեմոկրատական ձևով են կառավարում և ավելի մենք մեզ հանգիստ ենք զգում այս պետության մեջ, որպես պետության քաղաքացիներ։ Ես կգնում եմ, որ ճիշտ կլինի աշխատել Սալոմե Զուրաբիշվիլու օգտին, ընտրել իրեն, որը վերջապես կին է, կին, որը կարող է ավելի այսպես ճիշտ նայել կյանքին, ավելի ճիշտ կառավարել իր պարտականությունները, ավելի մեզ համար հոգեհարազատ ձևով իրականացնել, բայց ինչպես ասվեց կառավարող կուսակցության այս վերջին հանրահավաքների ժամանակ շատ մեծ թերություններ կան ներկայումս կադրային քաղաքականության գործում, որի պատճառով մենք որոշակի դժվարությունների ենք հանգել և որի պատճառով ժողովրդի մի մեծ մասը ունի դժգոհություն կապված այդ ոչ ճիշտ քաղաքականության հետ և ձայնը տալիս է օպոզիցիային։ Հարգավոր կլինի կառավարող կուսակցությանը լրջորեն աշխատել, շատ լրջորեն լուծել կադրային խնդիրները ճիշտ ձևով, ընդգրկել նոր մարդկանց, ընդգրկել երիտասարդությանը, ընդգրկել ավելի կարող, ավելի ժողովրդական, ժողովրդավար մարդկանց։ Այդ դեպքում արդեն երևի թե այս ընտրությունների և հանգուցալուծումը և հետագա կառավարումը ավելի ճիշտ կլինի, ավելի արդյունավետ կլինի։ Գիտենք։ Իսկ ընդհանրապես գիտեք քան ժամանակ է մնացել։ Չէ, տեղյակ չենք։ Ահա, էդիկ արդեն իմ գործս է։ Հայ, ինչ է եղել ջան, ամսու երկուսին։ Իսկ վեր տեխնատուի ներկավելի շատ զգո։ Դա ինձ համար մեկ է, ջայլ ջան, ինչ սիմ։ Առաջին ու մորդ էվիլ է, մետ որ է կուդամելի թենս։ Ամսու երկուսին չէ դեկտեմբերի։
Ես փորել եմ ինչսի։ Դե տանկ էլի գալած հավատերին։ Բարքի լավանը մելի ժողովրդի։ Բարքի դեմ։ Իսկ ընդհանրապես առաջին մասնակցել է եղել։ Ամ մասնակցել եմ։ Երկրորդին էլ կմասնակցեմ, ի՞նչ։ Իսկ բախտորոշվել է հաճանում ցային տակ։ Հա։ Ուշ վարաստան դպատկերացնեք դուք։ Ես մի հենց պատկերացնեք, որ Եվոր ժողովրդին լավ մտակար, լավ կաշեն ու թերապիա դասից։ Անպայման մասնակցենք, ինչ խոսք։ Վեր թակավոր նոր մեզի լավ կաշե, մեզի ինչ որ լավ բաներ կխոսանա, հենց իրանա կվարգենք, ինչ ու նյարձը։ Կարավերությունը դե մի դա գաղտնի կվարգություն է, բայց իշկանով որ մենք հասկնանք, որ մեզի պահե ու պահպանեք ձեր գլի, մենք է թակավորին անպայման կդրենք, ինչ խոսք։ Եվ բոլորին կոչենք, որ նոր ճիշտն է, որ նոր հարմար է պետությանը քվեարկել պաշտոնի ճիշտ ձևով, էլի, Արքեն ջան։ Եվ որ ախտե մեզ համար տարբերությունն ինչ է։ Կարևոր ժողովրդին ապրուստը լավ էլի։ Համաստակցեմ ուտի։ Ինչ կմտածես, մի երկու հաղթ։ Մի հանդե, ես գիտեմ որ 5 հաղթ է։ Եվ որ արժանի է։ Չեմ գնաս։ Եվ որ պետությանը լավ աշեց, ենիկ արժանի է։ 8 տարին ցույց է տավե եւ նախքան այդ ցույց է տավե այն նախագահի գործերը Վրաստանի մեջ։ Ես 48-ին պիտի դամ։ Գրեմդակյան, թո հաղթեն 48 համար։ Լավ էլի ժողովուրդը լավ ապրեն, ծակյան, ինչ չեմ, լավն ու բարին, ինչ։ Այո, անդայ։ Ինչ կմտածեք, քառաջի փուլեն դեպի եւ ավելի շատ շանս ունի հաղթելու։ Եթե արդեն ժողովրդի ընդրությունն է, մենք չգիտենք։ Ընդհանրապես ընդրությունների մասնակցելը կարևոր է ժողովրդի համար։ Անպայման։ Դուք մասնակցեք։ Անպայման։ Իսկ մտածեք, ի՞վ գահաղթեք։ Ի՞վ ավելի շատ շանս ունի ժողովուրդը ցանկ իրեն տալ։ 48։ Как вы думаете, кто пройдёт? Я не знаю, но я вообще хочу это Салум Мезурабишвили, чтобы была бы. Мезурабишвили, да, Варшадзе. 5-րդ համարին։ Մասնակցեք։ Մասնակցեմ, դե անպայման։ Ես չգիտեմ դուք ում եք կողնակից, ում եք տաշնակից, բայց ես անպայման մասնակցել եմ, ելի մասնակցեմ դի։ Ես ասել եմ բանին, Սալոմեին։ Չգիտեմ դուք դեմ եք, դեմ չեք, ես իրեն դենդրեմ։ Ինչ կմտածեք, ի՞վ կաստի։ Սալոմե Զրաբիշվիլի։ Որ քվեարգելեմ 48-ին, չէ՞։ Նորան քվեարգեմ 48-ին։ Հաբի անպայման։ Վեր, ի՞նչ դիանք։ 46 մոյ։ 48-ը։ Մասնակցեմ։ Ինչ կմտածես, ի՞վ կաստի, ի՞վ ավելի շատ հնարավոր։ Աստեն եդիք չեմ կրնաս, եթե անցած ժամանակներում միշտ էլ իրանց ձեռքն է եղել։ Ես հիմի 5-ին եմ ձայն տալում։ Առաջ տուրին չեմ մասնակցել, հույս չեմ եղել։ Երկրորդ տուրին եմ մասնակցում 100%-ով։ Կային քին գլխավոր երկրի ղեկավարն ու թերթենի խոսինք դին։ Բայց ում դիանդրեք։ 48-ին։ Երթամ դի, բայց երթամ դի շատ գիտեմ։ Հա, անպայման երթալ պետք է։ Բայց որոշվել է Սովիետ կանսլերի հետ։ Եդիք սեկրետ է։ Նախագահական ընտրություններում երկրորդ փուլին մասնակցեք։ Անպայման։ Ինչ կմտածես, վեր չեք մարդուն ավելի շատ։ Վեր նոր լավ է, նոր է մասնակցենք։ Կուտանք ցաներս։ 48-ը երևի ձեռն դուրլի Սալոմեն Զուրաբաշվիլի։ Եվ դասն ձեր կարծիքով։ Սալոմեն միտենց նա ասենցի։ Նախագահական ընտրություններում մասնակցեք երկրորդ։ Դո մենք մասնակցենք 5-ին դիտանք, մեզի հանելը միտքը որն է։ Անպայման, մեզ ծորջ ընդրելն է, մեզ ժողովրդի համար, մեզ բարեկեցության համար ընդրենք։ Ինչ կմտածեք, վերջ չեք դառնալ ավելի շատ հնարավոր միասնակցել։ Հնարավորության դեպքում նրա ցույց տվեց թերթերում կարծենք հա այդ հերոստատեսությամբ նայենք, որ 1%-ի տարբերությունը շատ մի քիչ դժվար է պայմանը, բայց իմ կարծիքով Սալոմեն հաղթ է պիտի։ Ես միշտ եմ մասնակցել 48-ը գուդամ։ Ես չեմ կորցնեմ սովիստից։ Եմ մարդուն ընդրել եմ, նորից 48-ն եմ ընդրել, 48-ն է կընդրեմ։ Ես նաշնեմ գա 48-ին։